Պարոն նախարար, Ադրբեջանը համառորեն Սյունիքով միջանցք է ուզում եւ Հայաստանի տարբերակը, Հայաստանի առաջարկած տարբերակը կարծես թե նրանց չի բավարարում։ Միևնույն ժամանակ Ադրբեջանից ռազմատենչ հայտարարություններ են հնչում ու սահմանային խախտումների մասին ապատեղեկատվություններ են տարածում։ Ինչ քայլի կդիմի Իրանը, եթե ի վերջո Ադրբեջանը նորից փորձի ռազմական ճանապարհով լուծել այս հարցը։ Շնորհակալություն։ ما معتقدیم که Մենք գտնում ենք, مشکلات در منطقه باید որ խնդիրները տարածաշրջանում պէտք է լուծվեն երկխոսության եւ նաեւ դիվանագիտության միջոցով, եւ դեմ ենք ցանկացած ռազմական քայլի اختلافات در منطقه տարաձայնությունները տարածաշրջանում լուծելու համար։ ایجاد راه‌های مواصلاتی Եւ հաղորդակցությունների ուղիների, տրանզիտային ուղիների ձևավորումը տարածաշրջանում پذیرفته شده هست. դա ընդունելի հարց է, բայց պէտք է լինի երկրների ինքնիշխանության ներքո به تمامیت ارضی و قوانین ملی کشورها احترام եւ պէտք է հարգվեն երկրների տարածքային ամբողջականությունը եւ ազգային օրենքները։ Եթե տարածաշրջանի երկրները ուզենային օգտագործեն հաղորդակցության ուղիները եւ տրանզիտային ուղիները, Իրանի Իսլամական Հանրապետությունը միանգամայն, ինչպես նշեցի, կողմ է, բայց ինչպես նշեցի, երկրների ազգային ինքնիշխանության եւ նաեւ միջազգային ճանաչված միջազգային սահմանների հարգման շրջանակներում։ Բացի սրանից որևէ ուղի չի համարվում, ցանկացած ուղի չի համարվում ընդունելի։